Բարև ձեզ։ Առաջին եթերում մանրամասնել են Տաղավարում ձեզ հետ է Դավիթ Ստեփանյանը։ Այսօրվա մեր եթերը մենք սկսում ենք հարցազրույցից, Տաղավարում մեր հյուրն է ազգային անվտանգության և ռազմական հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչի Արզումանյանի։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հյուրն ընկալվեցիք մեզ մոտ։ Պարոն Արզումանյան, շատ կարևոր, ես չեմ վախենա այդ խոսքից, այդ բնութագրությունից, բնութագրումից, դարակազմիկ իրադարձություններ են տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Մեզ մոտ է Ջեյմս Օ'Բրայենը, ԱՄՆ փոխպետ քարտուղարը, և արդեն իսկ պայմանավորվածություն է ձեռք բերվել, երկուստեք պայմանավորվածություն, փոխարինել ռազմավարական երկխոսությունը ռազմավարական գործընկերությամբ Հայաստանի և ԱՄՆ-ի միջև։ Ես կուզեի ձեր գնահատականը լսել փորձագիտական այս նորության մասով, ինչ հեռանկարներ է սաբացում Հայաստանի առջև։ Ես չէ ասել, որ անսպասելի է, հերթական ես կասել այցն է Միացյալ Նահանգներ կողմից, ուղղակի երբ գնահատական ենք տալիս նման գործողությունների, պետք է հիշել, վերահիշել, որ Միացյալ Նահանգների քաղաքականությունը, մանավանդ աշխարհաքաղաքական ասպարազում, համակարգված է, համակարգային քաղաքականություն է։ Մենք հետ սովետական ժամանակներում սովետական, սովետից դուրս եկած կայսրական, այդ քաղաքական, ավտորիտար քաղաքականության մեջ սովոր ենք, որ քաղաքական գործողությունները կապել անձի հետ, անձի գործողությունների հետ, քայլերի հետ, բայց պատկերացնում եք, կա երկրներ, կան ուժային կենտրոններ, որոնց մեջ անձնավորությունը, քաղաքական գործիչը և քաղաքականությունը, որը իրականացնում է, մի քիչ տարանդաժարտված են։ Դրա համար Միացյալ Նահանգները հայտարարել են, որ իրանք ունեն նպատակներ և ազգային շահեր Հարավային Կովկասում։ Նրանք մշակել են ռազմավարություն 2023 թվականին Հայաստանի համար, Վրաստանի համար, իրանց ռազմավարությունը իրականացնելու և նորից ներմտնել, ամրացնել իր դիրքորոշումները Հարավային Կովկասում։ Բայց մի տարվա ընթացքում բավականին մեծ փոփոխություններ են ունեցել։ Եւ հիմա Միացյալ Նահանգները պլանավորում են և իրականացնում են պրոցեսներ ոչ թե միայն Կովկասում, բայց նաև ասենք Կենտրոնական Ասիայում։ Կենտրոնական Ասիայի համար նույն ձևի և Եվրոպական Միությունը և Միացյալ Նահանգները մշակել են ռազմավարություն։ Դրա համար Օ'Բրայենի այցը դա ավելի շուտ Միացյալ Նահանգների քաղաքականության, ռազմավարության կոորդինացիան է Կովկասում, Կենտրոնական Ասիայում, որտեղ պիտի ձևավորված լինի ներկայացված են Միացյալ Նահանգների ազգային շահերը։ Դա խոր պրոցեսներ են, որը ձևավորվում են և շարունակ գնալու են 5-10 տասնյակ տարիներ կարողանան, 5-10 տարի հաստատ գնալու են։ Դրա համար հայկական դիվանագիտությունը Հայաստանը ունի ունիկալ հնարավորություն հասկանալ Միացյալ Նահանգների նպատակները, ազգային շահերը և ադապտացնել, համարացնել իրան անվտանգության և քաղաքականությունը, տնտեսական քաղաքականությունը, ռազմավարությունը Միացյալ Նահանգների շահերի, ազգային շահերի հետ, որտեղ ինձ համար հասկանալի է, որ Հայաստանի ազգային շահերը համընկնում են Արևմուտքի հետ, Եվրոպայի հետ, Միացյալ Նահանգների հետ, Ճապոնիայի հետ, Հարավային Կորեայի հետ, բայց ոչ թե Թուրքիայի կամ Ռուսաստանի հետ։ Դրա համար դա հնարավորություն է։ Հնարավորություն է հարմարացնել քո քաղաքականությունը, քո ռազմավարությունը, որտեղ Միացյալ Նահանգները եկել են, հասել են Հայաստան։ Անհրաժեշտություն չկա գնալ հասնել Վաշինգտոն։ Ինչքանով լավ է օգտագործում դա Հայաստանը, ես չեմ կարող ասել իհարկե։ Նո տեսեք, երկուստեք է, չէ՞, պայմանավորվածությունը։ Մենք էլ ենք պատրաստ գնալ այդ երկխոսությունից գործընկերություն։ Ինչ է նշանակում, ես ուզում հասկանալ, որքանով ենք պատրաստ։ Պատրաստ ենք, տունտունիկ չենք խաղում։ Ես չեմ տեսնում Հայաստանի պատրաստություն։ Ես տեսնում եմ Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից, որը մեծանում է։ Իհարկե, 2023-2024 թվականի մեր տնտեսական կապերը Ռուսաստանի հետ ավելի հնաճել, ավելի մեծացել։ Նո դա կապված է զուգահեռ արտահանման հետ։ Դու պիտի որոշում ընդունես։ Ես ինձ վաղն է սկսում, որ դու չես կարողանալու երկու աթոռի վրա նստես, որտեղ դու փոքր ես։ Դու փոքր ես, դու չունես այդ ներուժը, որ կարողանաս խաղաս և այնտեղ և այստեղ։ Բայց թույլ տվեք հակադարձել։ Տեսեք, արդյոք մեր շահերից չի բխում Ռուսաստանին ինչ որ արվումով,
պահել կախվածության մեջ։ Ոչ։ Հիմա ես նշել եմ դա, եւ նորից եմ նշել, ես դրանում վստահ եմ։ Այս կախվածությունը փոխադարձ է ԵԱՏՄ շրջանակներում։ Զուգահեռ ներմուծման շրջանակներում կախվածությունը փոխադարձ է, եւ Ռուսաստանը այնքանով է կախված Հայաստանից, որքանով Հայաստանը Ռուսաստանից։ Ռուսաստանը կախված է Հայաստանից անվտանգության ոլորտում։ Կախված է, որովհետև Ռուսաստանի անվտանգության ճարտարապետությունը, ճարտարապետությունը Կովկասում հիմնված է Հայաստանում ռազմական ներկայության վրա։ Հայաստանը կարևոր դեր է խաղում որպես կետ, որի վրա Ռուսաստանը հիմնում է իր հավասարակշռությունը Կովկասում պահելու վրա։ Եթե Հայաստանից ինքը դուրս է գալու, ինքը կորցնում է հարավային Կովկասը եւ հետո կորցնում է Կովկասը։ Դրա համար դու իրա Ռուսաստանի համար խիստ անհրաժեշտ է անվտանգության ոլորտում, բայց տնտեսական ոլորտում Հայաստանի ընդտնտեսությունը ինքան չնչին է Ռուսաստանի համար։ Հայաստանի կախվածությունը կա, ասիմետրիկ է։ Տնտեսության մեջ ասիմետրիկ դու կախված ես Ռուսաստանից, բայց անվտանգությանում Ռուսաստանն է քեզանից կախված, բայց Հայաստանի իշխանությունները չեն օգտագործում դա։ Հայաստանի իշխանությունները չեն խոսում Ռուսաստանի հետ ուժային լեզվով։ Հայաստանի ղեկավարությունը Նիկոլ Փաշինյանը խնդրում է չակետներում լացում է Պուտինի արչև եւ միշտ հայտարարություններ անում, որ մենք չենք փոխում վեկտորը եւ այլեւ։ Պետք է լրի ուրիշը։ Գիտեք, արդեն չի անում այդպես։ Չի անում, ցավոք սրտի, մինչև այսօր Հայաստանը այդ քաղաքականությունը չի հասկացում, այդ առաջինը, երկրորդը, Հայաստանը չի կարողանալու երկու աթոռների վրա նստել անվտանգության ոլորտում։ Երբ գնում է պայքար, պայքարը ձևավորում է երկու ճամբարների մեջ, ավտորիտար ճամբարի եւ չակետներում կանոնազրույց չակետ դեմոկրատիկ ճամբարի մեջ, աշխարհակահաղական ասպարեզում, եւ այդ գծերը տարանջատող անցնում են հարավային Կովկասով, վաղը թե ուշ դու պիտի որոշում ընդունես։ Դու դեմոկրատիկ երկիր ես, որ ավտորիտար ճամբարում ես։ Ճամբարը ավտորիտար ճամբարում դու ստանում ես բոլոր բացասական հետևանքները, որպես քաղաք, որպես ժողովրդավարական պետություն, բոլորը որը ստանում ես, քեզանով ծիծաղում են, քեզանից ճնշում են, ռազմական ճնշում, պատերազմ շարունակով, բայց դու մնում ես այստեղ։ Պարոն Ազմանյան, դուք կարծում եք, հասկանում ես, վաղը թե ուշ դու պարտավոր ես լինելու անես ընտրություն։ Դու կամ մնում ես Ռուսաստանի ճամբարում, կամ ընտրում ես Միացյալ Նահանգների ճամբարը։ Ինչ մոտ տպավորություն է։ Եթե Ուկրաինան գալիս է մինչև ստեղ, դու ասում ես, այո, ես քեզ հետ եմ, մենք շարունակում ենք, փոխում ենք, ամրացնում ենք, բայց ի վերջո գալիս է մի պահ, որ դու պիտի անես ընտրություն։ Հայաստանը 2021 թվականից Փելոզի այցից հետո Թայվանից որ եկել այստեղ, ասել է ընտրություն արեք։ Չի արել համաձայն։ Մինչև այսօր չի արել 3 տարի։ Բայց հիմա կարծես թե արել է։ Անում է, բայց պատուհանները փակվում են։ Հնարավոր է։ Դեմ տեսնում են դեռ բաց է։ Որովհետև 24 թվականը դա ընտրություն է արդեն Միացյալ Նահանգներում։ Այսօր ոչ մեկը չի կարող ասել ինչ ու են դա վերջանալու։ Այդ վտանգը կա։ Կարող է Տրամպը գա այդ ժամանակ ամեն ինչ պայթելուա դու չես հասցրել պրոյեկտները։ Դե հենց միգուցե դրա վրա է ուղված այդ ռազմավարությունը։ Դու ունես Ֆրանսիայի Մակրոնի աջակցությունը, վաղը չորսօրին Աստված չանի Մակրոնը կարող է թողնի հրաժարականից հետո եւ չի բացի։ Այդ հնարավորությունները փոխել վեկտորը, այդ հնարավորությունները, որ մենք այսօր ունենք, Հայաստանը կորցնում է։ Դրա համար Օբրայանը հասել է այստեղ։ Եվ նորից կասի արեք ընտրություն, համոզված են։ Եվ Հայաստանը Նիկոլ Փաշինյանն արակասի, այո, այո, իհարկե մենք կանենք։ Բայց ես չեմ տեսնում որևէ քայլեր, որևէ պատրաստություններ այդ քայլը անելու։ Նիկոլ Փաշինյանը մնում է հավատարիմ դաշնակից Ռուսաստանի։ Մի քանի փաստ։ Բողոքում խոսում եւ այլ եւ այլ, բայց ռազմավարական ոլորտում ոչինչ բան չի փոխվում։ Խոսենք փաստերով ռազմավարական ոլորտում։ Արտուր Էրոյանը, հա, մեր գեներալներից մեկը մասնակցում է ՆԱՏՕ-ի շտաբների հրամանատարների հանդիպմանը։ Այո։ Մեկ։ Ռուսները հայ-ադրբեջանական սահմանից հեռանում են։ Երկուս։ Զվարթնոցից հեռանալու են հաստատ։ Դա 3։ Մեր պաշտպանության նախարարությունում կան ամերիկյան եւ ֆրանսիական ինստրուկտորներ, դա 4։ Հապկում մենք գոյություն չունենք այսօրվա դրությամբ, որևէ ձևով, որևէ կերպ։ ՊՆ-ի հետ եւ ԱԳՆ-ի հետ ռուսական մենք հարաբերություններ չունենք եւ խուսափում ենք, դա Գալուզինն է ասում, դա ես չեմ ասում։ Արդյոք այս ամենը մենք չենք կարող ընդունել որպես ինդիկատորներ, որ Հայաստանը իրոք կատարում է շատ դանդաղ, հա, ճռճռոցով, հա, ճռոցով, շատ դանդաղ, բայց այդ ռազմավարական շրջադարձը կատարում է։ Սկսենք։
հապկյում Հայաստանը։ Ես կարող եմ շարունակել, ուղղակի չեմ զրժանալու։ Հասկանում եմ, ես կարող եմ նույնպես պատասխանել շարունակել, բայց այդ բոլորը ունեն համատեքստ են կառուցում, ստեղծում են համատեքստ որոշման համար։ Բայց դա լուծումներ չի, դա որոշումներ չի, համատեքստեր է սարքում։ Դու կարող ես սկսես պատրաստություններ որոշ ոլորտներում Միացյալ Նահանգների հետ փոխգործակցության հետ, բայց դա որոշումը չի, Դավիթ։ Որոշումը չի հնչեցվել։ Ոչ թե չի հնչեցվել, բայց չի նշանակում, որ այն չի կայացրել։ Չկա, չի կայացրել։ Ես չեմ պնդում, որ կայացրել, ասում, բայց դա չի նշանակում, որ չի կայացրել։ Կարող է կայացրել։ Ես որպես փորձագետ կարող եմ ասել, չի կայացրել։ Բայց քայլերը, այս քայլերը Հայաստանը մնում է Ռուսաստանի ռազմական դաշնակից։ Այդպես է ձևավորվում, այդպես են վերաբերվում Հայաստանի ուժային կենտրոնները։ Այդպես է ձևավորված։ Մինչև դու հապկիս դուրս չգաս, քեզ հետ աշխատելու են տարբեր ոլորտներում, բայց հիմնական լուծումները, հիմնական շրջադարձը, որը քեզ խիստ անհրաժեշտ է, դու չես ստանալու։ ՆԱՏՕ-ի անդամակցություն։ ՆԱՏՕ-ի անդամակցությունը քեզ պետք չի։ Հենց դա եմ ասում։ Մենք ՆԱՏՕ-ի անդամակցություն պետք չի հապկիս։ Հապկից դուրս են գալի, ինչի համար, սա ինքնանպատակ, հա։ Չէ, ես ուզում եմ հասկանալ, Դավիթ, հազբուկ, դու չես կարող երկու ռազմական ալիանսներում, որը իրա մեջ պատերազմի մեջ են, միանգամից մասնակցել։ Բայց մենք ընդեր չկանք։ Երկու աթոռի ոչ չկաս, դու մանթամ հապկի անդամ ես։ Պետք է խոսել քաղաքալ, Դավիթ։ Դու այսօր հապկի անդամ ես։ Սառեցված վիճակ հապկում տես օրենսդրական դրությունում չկա։ Դու հապկի անդամ ես։ Հապկը եւ ՆԱՏՕ-ն փաստորեն կարելի ասած ոչ ուղղակի, բայց պատերազմի մեջ են։ Ռուսաստանը հայտարարում է, իսկ ՆԱՏՕ-ի հետ են պատերազմի մեջ։ Դու չես կարող լինես միանգամից երկու ալյանսներում, որը իրար մեջ պատերազմի մեջ են։ Երկու աթոռի նստած ալյանսում չենք։ Երկու աթոռի նստած, որը պատերազմի մեջ են, բերում են դրան, որ դու ոչնչանում ես։ Բանը ասում եմ, մենք ՆԱՏՕ-ի անդամ չենք եւ պարտներ չեն ձգտում։ Ասում եմ, արևմուտքի մասին եմ խոսում։ Դե արևմուտքը դա ռազմական ալյանս չի, բանը ասում եմ։ Միացյալ Նահանգները Ուկրաինայում Ռուսաստանի խոսքերով պատերազմի մեջ են Ուկրաինայի կողքին։ Ֆրանսիան պատերազմի մեջ է, Ֆրանսիան պատրաստ է զորքեր ուղարկել Ուկրաինա։ Եվ դու եթե այդ վիճակում ուզում ես Ուկրաինայի հետ ունենաս խոր ռազմական հարաբերություններ, շարունակել մնալ ռազմական դաշնակից Ռուսաստանի հետ, երբ քո գլխավոր շտաբը, քո հակաօթային համակարգը, մնացած համակարգերը մնում են Ռուսաստանի հետ միացյալ, դու ունես միացյալ համակարգեր, դու ունես միացյալ ուժեր Ռուսաստանի հետ, դու ունես քո օֆիսարական սպայի կազմը, որը Ռուսաստանում է 90%-ը սովորել, դու Ռուսաստանի ռազմական ուժերի մասն ես։ Բայց շատ դանդաղ ձեռք հազատվում ենք այդ ամենից։ Դանդաղ չես կարող այդ պրոցեսին սանջատես, դու պիտի ունենաս քաղաքական որոշում եւ կտրում ես։ Անում ես շրջադարձ, կտրուկ իհարկե, ռազմական գործողությունների ռազմական ոլորտում դա կտրուկ է ստանում։ Երկու-երեք օրվա ընթացքում պլանավորում ես եւ ոչնչացնում ես ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում։ Դա կտրուկ քայլ է, որը դու պիտի անես։ Դու չես կարող պատրաստես։ Ես ես հասկացա։ Եթե շան փոչը կամաց-կամաց ես կոտորում, դու ստանում ես լրի ուրիշ տարբերակ, ես զայրացնում ես ռուսական արջին, ես զայրացնում ես նրանց, որոնք սպասում են երկու կանե շրջադարձ։ Եկեք արջին մի պահ մոռանանք, ուղղակի օբյեկտիվ մեր խնդիրների մասին խոսենք, ես որքանով հասկանում եմ, մեզ պետք է 15,000 առնվազն զինծառայող, որպեսզի սահմանապահ ծառայությունը 100%-ով կոմպլեկտավորենք։ Որքանով ես հասկանում եմ, ես նորից եմ դա ասում, մենք այդ քանակը չունենք եւ որակը։ Եթե չունենք, ռուսներին հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանից հանում ենք 100-200 բազան հանում։ Ո՞վ է կանգնելու դեպքում։ Այդ հստական խնդրեմ, որը կարող է շատ լուսված լինի։ Ես չեմ ուզում հիմա հրապարակորեն դրամատիկ խոսել, մեր գենշտաբը գիտի։ Մենք ունենք հնարավորություն։ Իհարկե հնարավորություններ կան։ Շատ լավ։ Այդ հստական խնդրեմ, որը Մեծ ինչքան ժամանակ է պետք դրա համար։ Ես դեռ հարց եմ կարելի որպես փորձագետ։ Նորից եմ գրկում, ես չեմ ուզում հարաբերակորեն դրա խոսել, այդ խնդիրները կարելի է լուծել, ինչու չեն լուծում, դա քաղաքական որոշում է։ Այսինքն արհեստականորեն չի լուծում։ Ոչ թե արհեստական, քաղաքական լուծումը, քաղաքական որոշում չի կա։ Դա ի՞նչն է ստիպում իրանց դա չանել այդ դեպքում։ Պետք է հարցնել քաղաքական գործիչներին, Նիկոլ Փաշինյանին, ինչու 4 տարի անց։ Իսկ ինչի հայ-ադրբեջանականից հանեցին ռուսներին այդ դեպքում։ Որտե՞ղ այնտեղ բոլոր տեղերը։ Ուկրաինային չի են գնում։ Հանել են այնտեղ, որտեղ արդեն խնդիրները լուծված են։ Տավուշում են հանել մնացած տեղերը։ Մեղրին մնացել են։ Հանում են, բայց։ Հանում են, չեն հանել, Դավիթ, մի քիչ միշտ են։ Այնտեղ, որտեղ արդեն խնդիրները չեն մնացել, լուծված են։ Դու Տավուշում տարածքները տվել ես, այնտեղ ռուսական զորքերը պետք չեն։ Հանել են։ Պետք չէ ֆանտազիաների մեջ մտնել։ Ներքին հանդում էլ պետք չեն։ Ներքին հանդումը չէ, պետք չեն, լուծված են խնդիրները։ Մեղրին լուծված չեն, դեռ մնում են։
Երբ լուծեն, այն ժամանակ ընտեվից դուրս գան։ Որքանով ես գիտեմ, մեորից էլ է դուրս գալիս այս բանը։ Եկեք սпасենք, չշտապենք։ Պետք չէ շտապել։ Առաջինը, երկրորդ նույնս եմ կրկնում, այդ խնդիրները բոլորը ունեն լուծումներ։ Դու կարող ես այդ խնդիրները լուծես կառուցելով նոր պայեստազորային համակարգ։ Մեր գենշտաբը, մեր ռազմականները գիտեն ոնց լուծեց։ Մեզ ոնց կարելի է լուծել։ Հասկանում եմ ձեզ։ Ուղղակի օրինակ։ Լուծում նորից եմ երրորդ անգամն եմ ասում։ 4-րդ տարի է, 4-րդ տարին է։ Ես ուղղակի անմիջապես մտածում եմ այդ process-ների մեջ։ Մենք չենք կարողանում արագացնել այդ process-ները զուտ քաղաքական որոշումի բացակայության պատճառով։ Իսկ միգուցե մեր management-ը այնքան ոչ էֆեկտիվ է։ Չէ, այդ management-ի problem չէ, մեր գենշտաբը կարող է դա անել։ Մեր պաշտպանության նախարարությունը կարող անել։ Ուղղակի հրահանգ չունեն այդ աշխատանքով գնալու։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական որոշում չի ընդունում շրջադարձանել Ռուսաստանից կտրվել։ Շատ լավ, ժողովրդավարական շարունակենք այս թեման։ Ժողովրդավարական ուժերի հարթակը հայտարարություն է տարածել, որում կոչ է անում եւ առաջարկում է առաջիկա 3-4 ամսվա ընթացքում կազմակերպել հանրակրվե Եվրամիությանը Հայաստանի անդամակցության հարցով։ Հիշեցնեմ, որ հարթակի անդամներն են Հայաստանի Եվրոպական կուսակցությունը, Հանրապետություն կուսակցությունը, Հանուն Հանրապետության կուսակցությունը եւ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը։ Եթե իշխանությունը դրական արձագանքի եւ եթե այս հանրակրվեն լինի, դուք կփոխեք ձեր կարծիքը։ Չէ, չեմ փոխի, որովհետեւ դա երկար process է։ Սա քաղաքական քայլ է լինելու։ Փորձեմ հավասարտեմ ինչու։ Եվ եւս մեկ հարց։ Ես պատասխանեմ հարցին, հա։ Դուք համաձայն եք այս որոշմանը։ Այո, իհարկե, լավ։ Ողջունում եմ։ Ողջունում եմ, պետք է, բայց պետք է հասկանալ, որ կա ռազմական ոլորտ, ռազմաքաղաքական ոլորտ, հապկը, հապկի չափսինը, Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում, եւ կա տնտեսական ոլորտ։ Եվրոմիություն մտնելի համար դու պետք է Եվրազիայից դուրս գաս։ Այդ ավելի խորքային process-ը, այդ ավելի դժվար կազմակերպելի process-ը, տնտեսությունը պետք է շրջադարձանի։ Դրա համար ես կուզենայի տեսնել երկու ֆազայի մեջ։ Առաջինը ռազմական ոլորտի խնդիրներ է լուծում, ընդամենը ստեղից հանում ես 2-3000 ռուսական զինվորներ չակետներում։ Այդ ավելի հեշտ լուծելի խնդիրը։ Առաջինը ես կուզենայի լուծել հապկի խնդիրը, հետո անցնել Եվրոպական միության միացման խնդիրը։ Բայց որպես նպատակ, որպես ճակետներում գաղափարախոսություն, որ հայկական հասարակությունը պատրաստ է ճանապարհով գնալ, նման հանրակրվեն լավ կլինի։ Բայց նորից եմ կրկնում, պետք է հասկանալ, հապկից դուրս գալը արհամեմատել ավելի հեշտ խնդիր է քաղաքական ոլորտում, քան թե տնտեսական Եվրոմիության Եվրազիայից դուրս գալ եւ մտնել Եվրոպական միջոց։ Դու որպես տնտեսություն, որպես Հայաստանի տնտեսություն պիտի լավ պատրաստես այդ քայլին։ Կարծես թե Ջեյմս Օբրայանը նաև այդ դրա համար է այստեղ գտնվում։ Նպատակներից մեկը դա է։ Աշխատանքները փորձում են կազմակերպել եւ հայկական կողմից ահրելի աշխատանք պիտի անի տնտեսությունը, ֆինանսները, ահրելի քրիտիկական ենթակառուցվածքների պատրաստությունը, Եվրոմիության միանալը ահրելի դժվար process-ը ալնելու։ Որը քեզանից պահանջելու է տարիներ։ Ուկոնե ճանապարհը պետք է սկսենք։ Բայց հապկից դուրս գալու դու կարող ես ճակետները մի քանի օրում։ Եկեք մի քանի օրի խոսեմ։ Ճակետները մի քանի օրում, իրոք մի քանի օրում, եթե ունես քաղաքական որոշում։ Եկեք հապկի խնդրեմը լուծենք, եկեք լուծենք ռուսական սապոգի խնդրեմը Հայաստանի Հանրապետությունում, հետո անցնենք տնտեսական խնդրեմում, եթե ստացվի։ Որտեղ դժվար է լինի Ռուսաստանը միջև պայքարելու։ Ռուսաստանը փորձել է պայթեցնել քեզ։ Ռուսաստանը փորձել է պայթեցնել Հայաստանը։ Դե փորձում արդեն տեսնում հիմա Բաղարաբաղ։ Դրա համար դա դժվար process-ն է։ Ես չեմ ուզում միանգամից երկու հատ զուգահեռ լուրջ խնդիրներ լուծել։ Ես տեսնում եմ, որ կա հնարավորություն, ունենք պատուհան, հապկը դուրս շպրտել Ռուսաստանին, դուրս շպրտել Հայաստանից։ Այդ պատուհանը կարող է փակվի եւ Եվրոպայում Մակրոնի հետ, եւ Բայդենի հետ միացյալ նահանգներում։ Մենք ունենք ընդհանրապես մի քանի ամիս դրա համար։ Դրա համար ես չեմ ուզում, ես իշխանություն չեմ, ես չգիտեմ ինչի մասին են խոսել Օբրայանի հետ, բայց ես կենտրոնանայի Ռուսաստանի ռազմական ներկայությունը հանել Հայաստանից խնդրեմի վրա։ Տնտեսական մնացած խնդիրները կթողնեի հետո, եթե դա հնարավոր է։ Բայց չէ՞ որ Եվրամիության անդամակցությունը հայտ տալը եւ այդ հանրակրվե անցկացնելը դա ոչ միայն տնտեսական է, դա աշխարհակաղակական ընտրությունը վեկտորի փոփոխությունը։ Միջև մենք խոսել ենք, որ երկու հատ ճամբար կա, ավտորիտար եւ ժողովրդավարական։ Սա մեզ համար տնտեսական հարց չի զուտ։ Դա դու բարձրացնում ես ավելի մեծ։ Քաղաքակրթական հարց ավելի շատ։ Քաղաքակրթական, աշխարհակաղակական, ռազմական եւ տնտեսական։ Դրա համար
լուծի այն մեկը, որը ավելի հեշտ է լուծել, որտեղ մոտիկա, որտեղ Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում չնչին է այսօր։ Դու կարող ես այդ խնդրը լուծես, եւ աշխարհակահաղաղական եւ քաղաքակրթական ընտրություն արա, շրջադարձ արի, մի հայտարարի, որ Հայաստանի Հայաստանը ռազմավարական վեկտորը չի փոխում, ու Ռուսաստանից շարունակում եք մնալ դաշնակիցներ։ Եվ Նիկոլ Փաշինյանը այդպես հայտարարություն է անում, Միացյալ Նահանգները հարմարացնում են, ադապտացնում են իրենց քաղաքականությունը համակարգային, ինչի մասին խոսել եք։ Իրանք հասկանում են, որ Հայաստանը պատրաստ չի։ Նայած Հայաստանի հետ կխոսակ 5 տարուց հետո, 10 տարուց հետո, 50 տարուց հետո։ Միացյալ Նահանգները այդպես են աշխատում։ Ուզում ես արագացնես այդ process-ները, արի ընտրություն։ Կա եւս մեկ շատ կարևոր հարց, պարոն Արզումանյան, իսկ մեր հասարակությունը պատրաստ է ըստ ձեզ, եթե այդ հանրակավեն անցկացվի, ինչ արդյունքներ կունենանք։ Մեծ դեր է խաղալու իշխանության դիրքորոշումը։ Ցավոք, եթե մենք ունենք հետ սովետական պետականություն, որտեղ պետական դիրքորոշումը, պետական պրոպանդիգազիստական մեխանիզմի դիրքորոշումը մեծ ազդեցություն ունենելու։ Բայց իմ կարծիքով Արցախը կորցնելուց հետո 2023 թվականի հայկական հասարակությունը բավականին լավ եւ հստակ պատկերացնում է Ռուսաստանի դերը դա ինչի մեջ եւ հասկանում է, որ պիտի կտրվենք Ռուսաստանից։ Այսինքն այո, սպասենք, եթե հանրակրթական անցկացվի։ Ես խոսում եմ, կարող եմ խոսել հույսերի մասին, որտեղ չունեմ սոցիալական չափումներ, որ ես գտնում եմ, որ իմ ժողովուրդը բավականին հասունանում, հասունացած է, հասկացել է Ռուսաստանի դերը Արցախի անկման, հասկացել է Ռուսաստանի դերը, որ կորցնում եք Տավուշի բարձունքները եւ այլ եւ այլ, ենք ռուսները, որ ունենք բոլոր ունեցերը, դրա համար իմ կարծիքով պատասխանը ելնելու է դրական։ Ես չեմ հասկացում, եւ Ռուսաստանի հիստերիկան, Ռուսաստանի պրոպագանդիստական մեխանիզմի աշխատանքը ինքն իսկ հակա արդյունք ա ունենալու։ Դրա համար ես ուրախ կլինի, որ նման հանրակրթ տեղի ունենա եւ մաքրնի։ Վերջի հարցը շատ կարեւոր, այս համատեքստում, պարոն Ազումանյան, կա երկու կարծիք, կա կարծիք, որ Ռուսաստանը շարունակում է մնալ ուժեղ, ինչ որ արժե, որը քնում է, որ ինչ արժե զարթնացնել։ Այո, Ռուսաստանը կտեսնեք, կարող է անել սա, կարող է անել սա, Ռուսաստանին պետք չի չգայնացնել, եւ կա երկրորդ կարծիքը, խոսքը Հայաստանի ներհայաստանյան կարծիքների մասին է, որ Ռուսաստանը արդեն այն Ռուսաստանը չէ։ Այս երկուսից դուք որն եք կիսում։ Երրորդն եմ կիսում, ուրիշն եմ կիսում, Ռուսաստանը դու արդեն զայրացրել ես։ Զայրացրել ես։ 2018 թվականին առնվազն զայրացրած ես։ Այս զայրանքի հետևանքով դու կորցրել ես Արցախը։ Դուք այնտեղ եք կարծում։ Հա, դու արդեն եթե հեղափոխությունը չեն, չի կորցրի։ Չէ, կկորցնեք, արդեն կորցրած եք, որտեղ Սերժ Սարգսյանը ստորագրած էր չափերում։ Դրա համար դու պիտի 2013 պետք է ճշտել դա ուղղակի։ 2013 թվականի եւ Եվրոմիության մի գիշերով Սերժ Սարգսյանը շրջադարձ է արել ճակետներում, չէ՞ ոչ առաջ, շրջադարձ է արել Եվրոպական միության ճանապարհից անցել է Եվրասիական, այդ ժամանակ դու արդեն կորցրել ես Արցախը։ Եվ դա հիմնավորել է անվտանգության հարցը։ Անվտանգությանը, հա, պարադոքսալ է, բայց այդ օրերը դու կորցրել ես Արցախը, ինձ համար դա ես մեջները չեմ ուզում դրա մասին խոսած են։ Դրա համար դու արդեն զայրացրել ես Ռուսաստանը։ Ռուսաստանը արդեն չի ընդունում Հայաստանը որպես անկախ պետություն, պետական ինքնաշխատություն չի ընդունում։ Դու պիտի դառնաս գուբերնիա, վիլայատ, արևմտյան Ադրբեջան, Հայաստան չպիտի լինի։ Այստեղ լուծելու խնդրեմ չկա։ Իրան կողմը որոշվել են Ռուսաստանը քեզ համար գոյաբանական սպառնալիք է ռազմական նաև։ Ինչ կարող ես անել այդ վիճակում, իհարկե դու պետք է կարողանաս փոխես քո վիճակը։ Արդյոք Ռուսաստանը թուլանում է կամ ուժորանում է, Ռուսաստանը հաստատ չի ուժորանում։ Ռուսաստանը այսօր մի կատաղի պատերազմի մեջ է, որտեղ իրան 80%-ը տնտեսության ուղված է պատերազմի վրա։ Մտածել որ Ռուսաստանը ուժորանում է դրանով, երբ կորցնում է այդքան տնտեսական ներուժ պատերազմի վրա, կորցնում է մարդկանց, կորցնում է զինվորների, 1 միլիոնը թողել է, Ռուսաստանը գնացել է ակտիվ աշխատողները, Ռուսաստանը հզորանում է ռազմական ոլորտում կարող է, բայց որպես տնտեսություն, որպես պետություն հաստատ թողանում է։ Հզորանում է ռազմական ոլորտում, որովհետև տնտեսությունը ռազմական ռելսերի վրա է դրել, զուտ տեղաբաշխում է տեղի ունեցել։ Տեղաբաշխումը եւ դու թողանում ես որպես պետություն, թողանում ես եւ դու դառնում ես ավելի ավելի տոքսիկ։ Դրա համար Հայաստանի տնտեսության կապերը Ռուսաստանի հետ շատ խոցելի են,
Իրավիճակային են բանալում։ Իրավիճակային։ Ես ինքս կոնչ եմ այդ հարաբերությունների մոտ։ Ուղղակի բացի սիտուացիայից, որ ասում ես իրավիճակից, նրանք ավելի խոցելի են, որովհետև վաղը Ռուսաստանի դեմ կարող են ուրիշ միջոցներ վերջանալ։ Ռուսաստանը կարող է ավելի փակել։ Այս ժամանակ քո տնտեսությունը կլինի լրիվ ուրիշ վիճակում։ Մենք պետք է ավելի խիզախ լինենք։ Երկկողմանի տեխնոլոգիաները, ապրանքները, որը անցնում են Ռուսաստան, դա վտանգավոր է։ Կանադան ասենք փակել է արդեն, չէ՞, բարձր տեխնոլոգիաների արտադրանքը Հայաստանի համար պետք է հայկական տնտեսությունը կապը Ռուսաստանի հետ ավելի մեծացնել։ Կանադան փակել է, բայց ԱՄՆ-ն բացում է նոր հնարավորություններ, եւ այս Օբրայանի այցը դրա վարակածությունն է։ Այո, այդ հնարավորությունները օգտագործի քո տնտեսությունը շրջադարձ կամաց-կամաց կատարել դեպի ուրիշ շուկաներ։ Այդ աշխատանքները, բայց նորից եմ գրկում, դա տնտեսական եւ մնացած ոլորտների խնդիրն է, բայց այդ process-ների մեջ, քաղաքականության մեջ ռազմական ուժը շարունակում է խաղալ մեծ դեր։ Դրա համար ես կուզենայի, որ Հայաստանն ռուսական ռազմական ներկայությունը վերանա։ Դա ահռելի կհեշտացնի Հայաստանի համար բոլոր մնացած շրջադարձները՝ տնտեսական, ֆինանսական եւ այլն։ Ընդհանուր 2-րդ բազա։ Այո, բոլորը պիտի հանես դայի։ Այսինքն մենք պետք է ավելի խիզախ լինենք։ Հա, որտեղ է հնարավորություն այսօր ունես։ Ռուսաստանը զբաղված է պատերազմով, Ռուսաստանը թոլանում է։ Ռուսաստանի այդ պատերազմը ուկրաինական ոնց կվերջանա, հաստատ 2025 թվականում դեռ շարունակվելու է այդ մսաղացը, որ այնտեղ տեղի անում ահռելի։ Օկտագորցի այդ մոմենտը եւ հրաժեշտ որ Ռուսաստանի ռազմական ներկայության խնդրի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Հունաստանի մնացած պոտենցիալ դաշնակիցներին օգնենք ես հրաժեշտ ես ռուսական ռազմական ներկայության։ Զումանյան, մի նկատառում կարող է պարադոքսալ թվալ, սա իմ անձնական տպավորությունն է, ինչ թվում է ռուսները պատրաստ են այստեղից դուրս գալ կամավորությունը։ Ռուսաստանը ես հասկանում եմ, որ սա դրամաբանական չէ։ Ես դրամատիկ գրքում գրում եմ, պետք է հասկանալ Դավիթ, որ Ռուսաստանը փայլուն օգտագործում է հայերեն խոսքը գլխից դուրս հանել, մասկիրովկա խոսք։ Իրանք կարողանում են մասկիրովկա խաղալ եւ Ռուսաստանի ռազմավարական միտքը մասկիրովկան թողարկում են։ Հա, տակտիկական օպերացիոնալ մակարդակից հասել է ռազմավարական եւ աշխարհակաղակական մակարդակի վրա։ Ռուսաստանը փայլուն խաղում է։ Իսկ Արցախից դուրս գալը, դա էլ է թողարկում։ Չէ, Արցախից դուրս գալը իրենց նպատակը 44 օրյա պատերազմում այնտեղ ռազմաբազա տեղակայելն էր։ Հիմա ռազմաբազան հավաքեցին դուրս եկան։ Սա ուկրաինական պատերազմը խախտել է բոլոր խաղերը։ Դու կոնտեքստները սարքում ես, բայց կարող ես կարող է Հայաստանի դեպքում էլ դա աշխատի։ Դա մենք ինչի՞ կես սկսել խոսել, որ համաձայնեքստերը կատարվում ստեղծում են այնպես, որ Հայաստանը ունի հնարավորություն ռուսական ռազմական ներկայությունից ազատվել։ Դա ես դրա մասին եմ խոսում, ես եմ դա ասում։ Հնարավորությունների պատուհան է։ Երկրորդը պետք է հասկանալ, պատուհանները միշտ բաց չլինում։ Այդ պատուհանը 4 տարի բաց է։ Վաղը կարող է փակվի։ Իսկ եթե Ռուսաստանը ավելի խրվի Ուկրաինայում, արդյոք դա մեր համար նոր հնարավորություններ չի։ Շատ հնարավոր է չդիմանա, կարող է այնտեղ process-ներ ունենալ։ Ոչ մեկը չգիտի։ Ոչ մեկը չգիտի, եթե այսօր փակ ունես հնարավորությունից օգտագործի։ Քեզ համար հիմնական խնդիրը ռուսական ռազմական ներկայությունը վերացնումն է, կարծիքով։ Եթե խնդրը լուծես, ասում ես ուրիշ բաց տնտեսական շուկաների, համակարգերի, ենթակառուցվածքների փոխադարձ, Ռուսաստանի օլիգարխիկ ներկայությունը մեր տնտեսության մեջ ահռելի մեծ է, ոնց ես լուծում այդ խնդիրները։ Ունես 1000 ու մի լուրջ խնդիրներ, բայց դու չես կարող այդ 1000 ու մեկ խնդիրները սկսես լուծել, մինչև կա ռուսական զորքը այստեղ։ Ռուսական զորքը ռազմական ճնշումը քեզ վրա, ռուսական ռազմական շանտաժը, որի տակ դու գտնում ես, չի թողնելու քեզ մնացած խնդիրները լուծես։ Կա մի պահ 2024 թվականում դեռ կա, որ դու կարող ես այդ խնդրը դնել լուծես, բայց ցավոք ցույց տես, համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը դա չի անելու։ Դրա համար ես արդեն մտածում եմ նրա մասին, որ այս հանրապետությունների հնարավորությունների պատվանը փակվելու է, ցավոք ցույց տես։ Եթե պետք է մտածել եւ նորից սկսել մշակել, կարոցել համաձայնեքստեր, ոնց Հայաստանը կարող ազատվի ռուսական ներեցեք սապոգից։ Պարոն Արզումանյան, հուսանք, որ ձեր հորետեսությունը չի արդարացվի։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Մեր հյուրներ ազգային անվտանգության եւ ռազմական հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչի Արզումանյանը, մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։